չէ՞ բոլորը։ Այո, այո, այո։ Պրոբլեմ չէ։ Ես ինչի եմ բարձրացրել, որ եթե փորձը ցույց է տալի, որ ֆոնտերի հարցը լինի, պրոբլեմները լինում ավելի լավ նկարների կարգով։ Լավ, ես ուրեմն ներկայացնեմ հակերջ կերպով ինչա պարակ եւ ես գերադասել եմ բանաձևային մասը, բան առհասարակ չբերել, այլ ընդհանրապես ասած գաղափար ինչպիսին է եւ ես կուզենամ ներկայացնել մեր տեսական խումբը, իսկ եթե ավելի ճիշտ ասեմ, ակադեմիկոս Էդվարդ Ղազարյանի դպրոցը, որովհետեւ հայ-ռուսական համալսարանի հստակությանը դա Ղազարյանը իր դպրոցը միասին գնաց, ես էլ եմ սանը պրոֆեսոր Ղազարյանի եւ ուրեմն մեր խումբը դա տեսական խումբ է եւ զբաղվում է նանոգիտությամբ սկսած դեռ 70-ական թվականներից, որտեղ առաջին աշխատանքը որ տպագրել է պրոֆեսոր Ղազարյանը դա եղել է 71 թվականը։ Սա մեր այժմյան խումբն է, ինչպես տեսնում եք, բավականաչափ երիտասարդ ենք, ունենք գենդերային պրոբլեմ, տեսական ֆիզիկա աղջիկները առանձնապես հաճույքով չեն գալի, դրանով սաղթվակել այդ տեսանկյունից համար է որ սա թերություն է առնում, չնայած հիմա գալիս է Աթենյանը։ Ուրեմն հիմնական անդամները խմբի ովքեր են՝ Էդուարդ Ղազարյանն է, ինչպես ղեկավար խմբից, ես եմ պրոֆեսոր Հարությունյանը, ասոցիեյթ պրոֆեսոր Մեր Պետրոսյանը եւ Հայրապետյանը եւ Կոստանյանը, մեր երիտասարդ ասիստենտ պրոֆեսոր Թելոսյանը։ Եվ հատուկ պետք է նշեմ, որ պրոֆեսոր Լուդվիգ Պետրոսյանը այժմ գտնվում է Միացյալ Նահանգներում Ջեքսոն համալսարանում, դրամատեղ այսպես ասած հետազոտություններ են իրականացում, նա United Professor-ը կարդում միջակայքով այնտեղ է եւ շատ ակտիվ աշխատում է պրոֆեսոր Շահբազյանի հետ։ Ունենք 4 հատ PhD ստուդենտ, 6 հատ ներդրում են փոթում եւ 4 երիտասարդ ներմուտ մաստեր ստուդենտներ։ Ուրեմն գիտական ակտիվությունը ես ներկայացրել եմ 2012 թվականի Scopus-ների տվյալով, ավելի քան 50 տպագրած աշխատանք ունենք, որոնց որը ավելի քան 600 հղում կա Scopus-ով, եւ այստեղ Hirsch ինդեքսներն են, որոնք կարող է առաջիայացքից առանձնապես բարձր չեն, բայց եթե հաշվառենք, որ նախկին խորհրդային միությունում բավականին վատ են հղումներ կատարում աշխատանքների վրա, 14 եւ 12-ը ինչ որ առնով կարելի ասել, որ ակտիվ աշխատելու ցուցանիշներից են։ Ամսագրերը, որտեղ որ մենք տպագրել ենք, 2 տասնյակից ավել ամսագրեր են, այստեղ որոշ ամսագրեր բերված են, ասենք Standard Personal Statement։ Ներողություն, կարելի է միջամտել։ Եթե կարելի է այս խնդիրները չի արձարձենք շատ, գետրոնանանք միայն ձեր աշխատանքին վրա, որովհետև եթե ամեն մարդ, ներգայացնի, բավական երկար կդեմ։ Այնտեղ գրված էր ցույց տալ scientific activity։ Այո, ժորնալները scientific activity։ Հասկանալի է, ասոր հետ կապված scientific։ Դա ինձ հետ կապված է։ Այո, մեր մոտ միայն կապված է նանոգիտությունը։ Այո, ժամանակի համար է խնդիրը։ Կարճ, ուրեմն սա մեր կոլաբորացիաներն են, որը չափազանց կարևոր է, շատ ակտիվ։ Ուրեմն Պետերբուրգի Պոլիտեխնիկն է, Միջուկային Հետազոտության Ինստիտուտը Ռուսիայում, Ջեքսոնի համալսարանը, Ռեյքյավիկի Իսլանդիայում, Ռիգայի Տեխնիկականը եւ Պատրասի համալսարանը։ Եվ ուրեմն ինչ ենք մենք դասավանդում, որովհետև դուք հատուկ ասել եք, որ նաև դասավանդման կուրսեր են։ Մաստեր կուրսերը, դա քվանտային կառուցվածքների արտաքին դաշտերում մաթեմատիկական մոդելավորում եւ օպտիմիզացիան այդ համակարգերի, բին մարմինների օպտիկական հատկությունները, մոտավոր մեթոդները քվանտային մեխանիկայի եւ ցածր չափային համակարգերի ֆիզիկա։ Ինչը վերաբերվում է ուրեմն բաներին, PhD կուրսերին, արդյունքն ավելի բարձր, դա կոլոնիալ խնդիրներն են նանոկառուցվածքներում, բազմամասնիկային վեր սպինային երևույթները, համակարգերի քվանտային օպտիկական հատկությունները եւ հատուկ խնդիրներ քվանտային մեխանիկայում։ Արդեն անցանք անմիջապես մեր հետազոտությունները։ Հետազոտությունները առարկա են՝ քվանտային փոսերը, լարերը եւ քվանտային կետերը։ Էլեկտրոնային հատկությունները համակարգերի ուսումնասիրում են, անդորում հատկապես ուշադրություն դարձնելով ոչ տրիվիալ երկնաչափության քվանտային կետերի վրա, օպտիկական հատկությունները, շերտավոր համակարգերն են, կորշել, այսպես կոչված շատ ինտենսիվ զարգանում այդ ուղղությունը, այնուհետև արտաքին դաշտերի ազդեցությունն են դիտարկում եւ վերջերս մենք սկսել ենք ինտենսիվ զբաղվել ջերմադինամիկական հատկություններով, որոնք որ էլեկտրոնային գազերում են, քվանտային կետերում, որտեղ այնտեղ բավականաչափ հետաքրքիր բաներ են տեղում։ Այժմ ես մի քանի բան ասեմ կարևոր ուրեմն աշխատանքների հետ, որոնք մենք կարել ենք վերջին տարիների ընթացքում եւ ինչի վրա մեր ուղղությունը հատկապես կենտրոնացված է, երբ դուրս է գալի դեպի էքսպերիմենտ կամ տեխնոլոգիա։
Ուրեմն դա շերտավոր համակարգերի օպտիկական հատկությունների ուսումնասիրումն էր եւ այն հանգամանքը, որ մենք ցույց տվեցինք, որ շնորհիվ ներքին շարավիղների, քանի որ մեր մոտ շերտավոր համակարգեր են, տեղի է ունենում այսպես ասած օպտիկական կլանման ռեզոնանսային կորերի ներթափանցում մեկը մյուսից կախված չափերից ներքին շարավիղների, ինչի արդյունքում կարելի է շատ ճկուն կերպով մանիպուլյացիայի ենթարկել կլանման օպտիկական սպեկտրը եւ համենայն դեպս տեսական առումով մենք ցույց ենք տվել, որ ինչ որ հարցում կարելի է գալ ենթագործական կառուցվածքների այսպես կոչված։ Մեկ այլ խնդիր դասերի պայմանավորված է այսպես կոչված մուլտիպոլների հետազոտությանը, դա անմիջապես դուրս է գալի մեկ էլեկտրոնային տրանզիստորների, երբ փաստորեն էմիտերի բազայի եւ կոլեկտորի մեջտեղը PN կամ NP անցումների փոխարեն քվանտային կետ են արեստական ատոմն տեղադրում, որ գտնվում է էլեկտրոն, եւ այդ էլեկտրոնի դաշտով կարելի է կառավարել դրսից ներթափանցող էլեկտրոնների վարքը, ինչի արդյունքում կարելի է մեկ էլեկտրոնային ըստ էության անցումներ իրագործել։ Բայց բազմաթիվ այդ համակարգերը վերում են էլեկտրոդինամիկայի հետաքրքիր խնդիրներ, երբ պետք է հաշվել ոչ միայն կետային, այլ ավելի բարդ պաշտպան խնդիրներին, ինչը անմիջապես դուրս է գալի դեպի միջուկային ֆիզիկա, այսպես կոչված ոչ սֆերիկ միջուկների խնդիրների, եւ մենք նայել ենք այդ խնդիրները հաշվի առնելով այդ բարդ երկրաչափությունը։ Նա այստեղ որոշ կիրառություններ են, որոնք անմիջապես կարելի են այդ կորշել համակարգերը սրանք են, այսպես կոչված գրադիենտային համակարգերը եւ ոչ գրադիենտային, դա ինչով է պայմանավորված, երբ շերտի պոտենցիալը մոդելավորում են տարբեր պոտենցիալներով համանապակող, այ մեր խմբի երևի կարևորագույն բաներից գործեց մեկը նաև, որ մենք շատ նայ սպեկտր ենք նայել այդ պոտենցիալների, եւ պարզվում է, որ փորձեցուց է տալի, որ պայմանավորված այդ պոտենցիալի տեսքով եւ աճեցման մեխանիզմներով կարելի է հոսանքների համար ֆոտովոլտաիկ համակարգերում բավականին լավ արդյունավետություն ստանալ։ Հիմա ես չեմ ուզում խորանալ այդ խնդիրների մեջ, եթե պետք լինի, ես հետագա կարող եմ առավելացնել։ Մեկ այլ խնդրի կարևոր դասը այսպես կոչված կոնական քվանտային կետերի խնդիրները, որոնք դուրս են գալի լուսաձևերի խնդիրների, ուրեմն դրանք արհեստական այսպիսի կոնաձև քվանտային կետեր են։ Սա ամերիկյան խմբի էքսպերիմենտ է, որում իրենց հաջողվել է այսպիսի տարբերի վրա աճեցնել տարբեր չափերի կոնական քվանտային կետեր եւ միանգամից ստանալ պայմանավորված չափսերի տարբերությամբ կարմիր դեղին եւ կանաչ ճառագայթում։ Ու հասկանալի է, եթե հնարավոր լինի, իրանց մատերիալը բարդ մատերիալ է, Արամջան, առանձին կմոտենաս կնայես, բայց մենք տեսականորեն լուծել ենք խնդիրը եւ ցույց ենք տվել, ինչպիսի չափսերի դեպքում կարելի է նման համակարգերում ստանալ կապույտ գույն, իսկ մենք գիտենք, որ եթե կապույտ կանաչը եւ կարմիրը ունենք RGB unit-ի կոչում, մենք ստանում ենք լուսադիոդներ անմիջապես, ընդ որում այդ ցветоդիոդներն են կոչվում quantum dot light emitting diode։ Ու դա ըստ էության դա կարելի անել։ Այդ աշխատանքը մենք անցած տարի օպտիկոնում տպեցինք, որում որ ցույց տվեցին, թե ինչ պարամետրերի դեպքում կարելի է այդ LED-ը ստանալ։ Անմիջապես կիրառությունները դա QD LED-երն են եւ ինչպես ես ասացի, մեկ էլեկտրոնային տրանզիստորներն են, որոնք շատ ակտիվ այսօր ուսումնասիրվում են։ Ես պարզապես այդ մի փոքր նկար եմ բերել, որը հիմա վրա ցույց է տալի, որ եթե օրինակ հասարակ լամպից անցնում ենք QD LED-ի, աշխատանքը 1500-ից օգտակար գալիս է 75000 էներգիայի կորուստները։ Այն դեպքում, երբ խոսքը վերաբերվում է հասարակ լամպին 93% ջերմային էֆեկտների է գնում, քվանտային կետերի հիմա վրա լուսաձևերում 11%, այսինքն զարհուրելի տարբերություն է, եւ ըստ էության սա շատ մեծ խնայողության հարց է դերում։ Ու այս ուղղությունը շատ ինտենսիվ զարգանում է եւ հետազոտություն է։ Եվ վերջապես մեր վերջի հետազոտությունները պայմանավորված են բազմամասնիկային էֆեկտների։ Այստեղ կարևոր բան կա, մենք 2016 եւ 13 թվականի երկու աշխատանք կապագրեցին, որում կանխատեսեցինք, որ որոշակի երկրաչափությամբ քվանտային կետերում կարելի է էքսպերիմենտով հայտնաբերել այսպես կոչված մասնիկային անցումները բազմամասնիկային համակարգերում, եւ յուրախություն մեզ մեր կոլեգաները ուրեմն Սանկտպետերբուրգի պոլիտեխնիկական համալսարանում անցած տարի դեկտեմբերին այդ երևույթը էքսպերիմենտով հայտնաբերեցին խորոճային գազի համար, ոչ թե էլիպսարդային, այլ ոսմնակաձև համակարգերի համար, բայց ըստ էության երկրաչափությունը եւ նկարագրությունը երկու դեպքում համարժեք հավասարումներով է, այսպես կոչված երկրաչափական անձրևաբացիկային մեթոդն է, որը նույնպես պետք է նշեմ, որ քվանտային կետերի համար կիրառված այն մեխանիզմը, որը միջուկային ֆիզիկայում է հայտնաբերվել։ Եվ ըստ էության այսպիսի համակարգերն են, տեսեք, քվանտային ոսմնակն է աճեցված եւ այս համակարգի համար մենք ունենք
Էքսպերիմենտը ցույց է տալի մոտավորապես այդ անցումները 30 էլեկտրոնվոլտ, տեսությունը 33-34 է ցույց տալի, այսինքն բավականին լուրջ համակում կա, այս աշխատանքը հիմա մենք պատրաստում ենք, այսինքն ընդունված է տպագրության, բայց պետք է ընդլայնված տարբերակը տպել։ Մոտակա տարիների ընթացքում մենք շարունակելու ենք ըստ էության մեր հետազոտությունները 3 հիմնական ուղղություններով, այս բազմամասնիկային խնդիրները, սկսած օպտիկայից, վերջացած ջերմագրական ֆիզիկայից, օպտիկական խնդիրները, երբ դիտարկում են միջմոտիական, ներմոտիական անցումները, և ըստ էության դրանց կիրառությունը այդ լուսաձևային համակարգերում, որովհետև դա էլ կարևոր է, և վերջապես տարբեր երկրաչափության բարդ և սահմանափակող պոտենցիալներով համակարգերի, այսպես կոչված մեկմասնիկային, էքսիտոնային, բիէքսիտոնային հատկությունների ուսումնասիրությունը։ Սրանով թույլ տվեք ավարտեմ, ես հույս ունեմ չչարաշահեցի։ Իսկ ի՞նչ ֆասիլիտի ունեք։ Լաբորատուար։ Մենք տեսական խումբ ենք, և հաշվելով այդ հանգամանքը, մեր համար ամենակարևոր բանը, այդ դրան առանձին ես պետք է անդրադառնամ, լավ և հզոր համակարգիչ է պետք։ Այդ համակարգիչների միջոցով, որ մենք կարողանանք սիմուլեյշնի համար, այո, մենք հիմա լաբորատորիա ենք ստեղծված, Էդուարդ Մուշեիչի գիտական խմբում, այդ ղեկավար լաբորատորիայի մեր երիտասարդ պրոֆեսոր Դավիթ Հայրապետյանն է, որը հենց նանոկառուցված, քվանտային նանոկառուցվածքի սիմուլյացիա է ձեռք բերել։ Վոլֆրամ ծրագրով։ Վոլֆրամի մաթեմատիկայի այդ լաբորատորիայի հետ միասին։ Այսինքն լաբորատորիայի մեջ փորձարական աշխատանք կա, դա ինչ կա։ Դա կոչվում է numerical simulation։ Այսինքն մենք չենք սարք չկա, մենք տեսաբաններ ենք։ Իսկ ի՞նչ սարք պետք է որպեսի կատարվի։ Սարք չէ, լավ կոմպյուտերներ։ Միայն կոմպյուտեր չէ, բայց եթե ուզեք իսկապես օրինակատ քվանտում դատերը ստեղծել և… Եթե կարելի է, ես լրացնեմ այդ հարցի հետ կապված։ Այո։ Ընդհանրապես նանոէլեկտրոնիկայի գեր ժամանակակից սարքեր Հայաստանը չունի այսօր։ Հասկանալի է։ Որպեսզի էքսպերիմենտ դրվի, լուրջ էքսպերիմենտներ, պետք է կարողանալ այդ քվանտային ստրուկտուրաները աճեցնել։ Դրա համար առնվազն 3 սարք է պետք։ Առաջինը մոլեկուլային փնջերի էպիտաքսիայի սարքն է, դա վախնում եմ կներասեմ, մոտ 1 միլիոն դոլար։ Անգլերենով է։ Մյուսը մոլեկուլար բիմ էպիտաքսիա։ Բիմ էպիտաքսիա։ Երկրորդը մետաղօրգանական միացումներից գոլորշիների քիմիական նստեցման Chemical vapor deposition method. Vapor deposition-ի մասն է։ Որտեղ տարբեր, եթե դու ուզում ես հետերը կառուցվածքն ստանաս գալի արսենիդ, ալյումինի գալի արսենիդ, մի սարքով է ստանում, իսկ եթե նիտրիտներ գալի ինձի, որոնք հենց լուսադիոդների համար հիմնական սարքը, կիսավորդիչներն են, այդ մյուս սարքն է, որոնց օգնությամբ ստացվում է։ Եվ վերջապես երրորդ զուտ հետազոտական այլ նպատակներով պետք է տեսածրող թունելային մանրադիտակ, սկան թունելինգ Tunneling. Որի հնարավորությունը տալիս մակերևույթը ուսումնասիրել, ատոմները վերցնել մակերևույթի վրայից, այս կողմից են կողմը տանել և այլն, նանոմակարդակի վրա, ատոմական մոլեկուլային մակարդակի վրա։ Ցավոք այդ սարքերից ոչ մեկը Հայաստան այսօր չունի։ Ուժային մանրադիտակներ կան, բայց թունելային և տեսածրող մանրադիտակ մենք չունենք։ Մենք այդպեսի մի 2007-2006 թվին կառավարության ներկայացրեցին բիզնես ծրագիր մեր կառավարությանը։ Մենք ունենք մարս մեծ խոշոր գիտարտադրական կազմակերպություն, որը պարտի դիմաց հանձնեցինք ռուսներին, մենք բիզնես ծրագիր ներկայացրեցին այդ բազայի վրա, և դա անտերության էր մատնված, չնայած հոյակապ ենթակառուցվածքներ ուներ, ամեն ինչ, գերմախուր սենյակներ, լույսը, գազը, ամեն ինչը։ Մենք ներկայացրեցինք առաջարկություն այդ հենքի վրա լուսադիոդների արտադրության կազմակերպում, դա դեռևս 2005-2006 թվականներն էին։ Երկար քննարկումներ եղավ, ներկայացրած ծրագիրը հավանության արժանացավ, բայց սուբյեկտիվ տեխնիկական պատճառներով տնօրենը հեռացավ այստեղից, այդ ռուսների կողմից նշանակված հայ բիզնեսմեն տնօրենը, և այդ գործը պրավար գնաց, չնայած մենք նախագահիներ էինք ներկայացրել, վարչապետներ էինք ներկայացրել, լուսադիոդների արտադրության առումով, այն ինչ որ ասում էինք, նիտրիտներ ինձի գալի նիտրիտների վրա, որ կապուրդույսի աղբյուրները ստանայինք, արդեն Գերմանիայի հետ պայմանավորվել էինք իրենք
վաճառում էին մեզ այդ սարքը, այդտեղ պետք էր նաև գերմակուր ջրածին եւ այլ գազը։ Մի խոսքով բոլոր հարցերը լուծված էր, 4-5 միլիոն դոլարի ներդրում էր պետք, որը այդ բիզնեսմենը համաձայնվել էր, բայց սա օգսրտի նրան նեղացրեցին, նա թողեց հեռացավ Հայաստանից եւ այդ գործը բրավալ գնաց։ Հիմա որն է էքսպերիմենտալ լուրջ բազա, ես խոսքը գնում եմ ոչ թե նանոմասնիկների, քիմիական եւ այլ, այլ նանոէլեկտրոնիկայի, նանոէլեկտրոնիկայի համար այդ 3 սարք անհրաժեշտություն է, որպեսզի նախ սկսես էքսպերիմենտ, այդ ինչ կար մենք հաշվում ենք, պետք է չափվի։ Մենք ինչ որ բաներ ունենք, ասենք մեր սլավոնական համասարանում մենք ունենք լաբորատորիա, մագնետրոն ունենք, վառարան ունենք եւ այլը, եւ ստանում ենք բարակ թաղանթներ կադմի թելուրի եւ կադմի ծծումբի, եւ դրանց վրա ճկուն բարակ թաղանթներ են, կարողանում ենք վոլտա ամպերային ֆոտովոլտային արևային մարտկոցներ պատրաստել։ Ճիշտ է, օգտակար գործողության գործակիցը դեռ ցածր է, այդ մի լաբորատորիան է մեզ մոտ, որ էքսպերիմենտ կա եւ սարքավորումներ առել են, մոտավորապես դա 280,000 դոլար արժեր, այդ ամբողջ սարքավորումները, որ մենք առել ենք, այդքան էքսպերիմենտ կա, բայց ֆունդամենտալ հիմնարար բանով պետք է մենք կարողանանք այդ գոնե կիսաարտադրական, կիսա գիտական փորձարարական բաժին, փորձարարական բաժին բանանք, իսկ դրա համար պետք է նա 3 սարքից գոնե դրանցից առաջ երկուսից մեկը, իսկ երրորդը հետազոտությունների համար ցանկալի։ Ներ եք երկարացրեցի, որովհետև դուք գրել էիք մեզ նաև թե ինչ սարքերի հետ կապված է։ Այո։ Ուզենար, որ այդ կենտրոնը, որ նանոք, եթե այդպեսի հաջողություն ունենք, կոլեկտիվ օգտագործման դա կլինի, ոչ թե սլավոնականը միայն օգտագործի։ Նպատակը այդ է արդեն։ Այդ միակ բուբլիկից 15-20,000 չիպեր է ստանում արդեն, որ օգտագործեն, եւ ֆիզիկ ակադեմիական ինստիտուտը։